Այժմ արդեն Եվրոպան Բուխարեստով կարճաթև թռիչք մատչելի գին։ Ներփագեղ կանացի գրավիչ։ Բոլոր կանայք եւ աղջիկներն էլ ցանկանում են այսպիսի տեսք ունենալ, որին հասնելու գործում մեծ դեր ունեն նաեւ ընտրված կոշիկները եւ մասնավորապես բարձրակրունկները։ Բարակ կրունկով թեթև եւ գեղեցիկ այս կոշիկները կարելի է կրել ցանկացած առիթի եւ նույնիսկ առօրյա։ Օրերեյամը ձեր ուշադրությանն է ներկայացնում 2019 թվականի ամենանորաձև բարձրակրունկ կոշիկները։